Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Այսօր ես և իմ մայրիկը կնկարենք նորմալ է, նորմալ չէ թրենդը։ Հայկ, նորմալ է, որ մաման բարկանում ա քո վրա, երբ դու չարություն ես անում։ Նորմալ է։ Իսկ նորմալ է, որ մաման ձեզ թողնում ա տանը ու իր ընկերուհիների հետ գնում ա տեղ։ Նորմալ չէ։ Ինչի՞։ Քանի որ մենք կարող ենք տանը չարություն անենք։ Իսկ նորմալ է, որ ես ու պապան ենք տեղ գնում ու ձեզ թողնում ենք տանը։ Բարդ ա սա։ Դե ասա։ Նորմալ չէ։ Իսկ նորմալ է, որ դու Հարութը մի խաղալիքի պատճառով ամբողջ օրը կարաք կռիվ անեք։ Նորմալ է, եթե Հարութն է ստեղծում կռիվը։ Նորմալ է, որ դպրոցում լավ ես սովորում, բայց հենց ասում եմ՝ արի դաս անենք, սկսում ես փնփնթալ։ Այո, նորմալ է։ Չէ, այդ նորմալ չի։ Նորմալ է, որ ռուսերեն ինչ-որ մի բառը չես կարողանում կարդալ, սկսում ես մի ժամ լացել ռուսերենի համար։ Նորմալ է։ Չէ, նորմալ չի։ Նորմալ է։ Իսկ նորմալ է, որ դու 6 տարեկանից մենակով ես գնում դպրոց, կարատեի, նկարչական։ Նորմալ է։ Նորմալ է, որ դու ինչ-որ խաղալիք կամ ինչ-որ բան խնդրես ինձնից, վերջից չառնեմ։ Նորմալ է։ Իսկ նորմալ է, որ Կարո Այրումյանը իր վիդեոն մի քիչ ուշ ա գցում YouTube, ու դու սկսում ես կռիվ անել, լացել մեր հետ։ Նորմալ է։ Նորմալ է դա, Հայկ։ Այո, քանի որ ինքը իրավունք չունի իր ասած օրից ուշացնի։ Դե նորմալ չի։ Ու դրա կապ չունի, որ իր ինքնաթիռը ուշացնի։